Sevgili hayranakisler, Արգելի գործընկերներ, աշխարհանելով այսօրվա մեր օրակարգում գտնվող Հռոմի ստատուտի վավերացման հարցի շուրջ հնչած գնահատականները, դրանցում առկա որոշակի լարվածությունը, որպես հայ-ռուսական միջխորհրդարանական հանձնաժողովի ղեկավար կարևորում եմ խոսել ստեղծված իրադրության մասին. Հայաստանը մշտապես մեծ ուշադրություն է արժանացնում Ռուսաստանի հետ ունեցած մեր հարաբերությունները. Շատ կարևոր է, որ այդ հարաբերությունները հիմնված լինեն փոխադարձ հարգանքի, արժանապատվության, ինչպես նաև միմյանց նկատմամբ իրավական պարտավորությունների կատարման սկզբունքների վրա։ Ավելորդ է նշել է, որ միջխորհրդարանական հանձնաժողովի անդամների միջև առկա է փոխադարձ հարգանքի վրա հիմնված անձնական և գործնական ջերմ հարաբերություններ։ Մեր օրակարգային հարցերը մշտապես բխում են երկու երկրների և ժողովուրդների շահերից։ Սիրելի հայրենակիցներ, Արգելի գործընկերներ, մենք միտված չենք որևէ անբարյացակամ գործողության Ռուսաստանի կամ նրա ղեկավարի նկատմամբ։ Ինչպես ցավոք մեզ փորձում են, մեղադրել ռուսաստանյան մեր գործընկերները։ Իսկ հայաստանյան ընդդիմության որոշ գործիչներ փորձ են կատարում միջպետական լարվածություն ստեղծելու միջոցով դիվիդենդներ շահել ներքաղաքական ասպարեզներում։ Բազմիցս փաստել ենք, որ տվյալ նախագիծը խոսքը վերաբերում է Հռոմի ստատուտին, բխում է Հայաստանի շահերից և գոյություն ունի մեխանիզմ, որով լուծվում են բոլոր երկկողմ հարցերը։ Այդ մեխանիզմի իրագործման համար հարցի կառավարության դաշտում գտնվելու հավելյալ ժամանակը ցավոք նույնպես չօգտագործվեց։ Երկկողմ համաձայնագիր ստորագրելու հնարավորությունը այսօր էլ առկա է։ Հուսով եմ, որ Ռուսաստանի մեր գործընկերները չեն շարունակի այդ հնարավորությունը անտեսել։ Եվ վերջում ցանկանում եմ նշել, որ տարաձայնություններ և լարվածություններ լինում են բոլոր ընկերների, բարեկամների, գործընկեր երկրների, նույնիսկ հարազատների միջև։ Թվացող լարվածությունը վստահ եմ ժամանակավոր է, և վստահ եմ, որ այն կպարզաբանվի և կհաղթահարվի։ Շնորհակալություն ուշադրության համար։